bakteriyan. Mesela bir takan yan kan üç tüvet durdur dedi. Yani dedi çölde var çerketin vatan el bayısı yakas. Derler beti yazken el vatan el bayısı yakas. Uzun ve meyam xosel gregit uçanan gregit uçanmasın çistatum. Burada yete yes ստիպված եմ բացանել իմ պայուսակը, որտեղ ինձ ապելում են ուտել դատարանի շենք իմ հիազորություններն իրականացնել։ Դա չի նշանակում, որ ես դա կատարել եմ ինքնակամ, կամավոր և ցանկացել եմ ցույց դնել աշխարհին իմ պայուսակի պարունակությունը։ Դա պարտադրվում է անձանց։ Այլ բան է, որ ես նույնիսկ այդ պարտադրանքի պայմաններում չեմ պատրաստվում բացանել իմ պայուսակը, որովհետև եթե իմ իրավունքը խախտվում է արդեն դատարանի ում չի կարող ին պաշտպանյալի իրավունքը պաշտպանվել դատարանի դալիճով։ Ուստի եւ այս ամբողջը անիմաստ է եւ ես կարծում եմ, որ հարազորականը լավ կլինի, որ բացանի օրենսդրերը, բացանի ժամանակությունը եւ վերանայի դիսկորոշումը, որ այս ամենի ինչ որ այստեղ կատարվում է, դա զննություն է։ Մեր պաշտպանյալների իրավունքները խախտվում են։ Դրեթե նկատի ունենանք, որ մեր պաշտպանյալներն են դատարանի դահլիճում էլ չեն գտնվում նույնիսկ եւ հեռացված են դատարանի դահլիճում, ես չեմ կարող համաստանալ, թե դատարանն ինչ է անում։ Ակնհայտ է, որ դատարանը ձգձգում է դատական միստերը, նպատակը չեմ կարող հասկանալ, միգուցե մամուլում շրջան առող են տեղեկություններն են, որ պատրաստում են դատավորին փոխել, միգուցե դա է։ Այդուհանդերձ նույնիսկ այդ պայմաններում, եթե դատավորը փոխվելու է, իհարկե շատ լավ կլինի դատավորը փոխվի, չնայած ինչ չեմ պատկերացնում, որ որևէ դատավոր այս գործով կարողանա օբյեկտիվ լինել, անաչառ լինել, բայց այդուհանդերձ գոնե թե դատավարական որոշակի կարգ պահպանի։